Էդմոն Մարուքյան քաղաքական կյանքը սկսվել է դեռևս 2012 թվականին, ընտրվելով Ազգային ժողովի պատգամավոր որպես անկախ թեկնածու։ 2015-ին հիմնադրել է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, դառնալով նախագահը։ Եղել է Ելք դաշինքի անդամ։ 2018-ին հեղափոխությունից հետո ընտրվել է Ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով։ 2021-ին Մարուքյանն ու իր թիմը դուրս մնացին խորհրդարանից, սակայն շատ չանցած 2022-ի մարտին Փաշինյանի հրամանով նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Իսկ հիմա այդ պաշտոնից ազատվելուց մեկ տարի անց Մարուքյանն առաջադրվել է որպես վարչապետի թեկնածու՝ Փաշինյանին փոխարինող։ Ընդդիմադիր խմբակցությունները չեն պատրաստվում աջակցել Մարուքյանին։ «Պատիվ ունեմ» խմբակցությունը Էդմոն Մարուքյանին համարում է Նիկոլ Փաշինյան 2 պրոեկտ։ Մենք, եթե մեկ նախադասությամբ, ապա մենք Նիկոլ Փաշինյանին Նիկոլ Փաշինյան երկուսով չենք փոխարինում, իսկ Մարուքյանի քաղաքական հետագիծը ցույց է տալիս, որ ինքը կիսում է պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության այս պահի անվտանգային եւ այլ խնդիրների համար։